Բարև բոլորին, ժողովուրդ ջան, ձեզ հետ է Գոր Դրագոն Սթարքսը, այսօր ես խաղում եմ Բլոդ, մինչև վիդեոն դիտելը բաժանորդագրվեք ալիքին, լայքերը դրեք, կոմենտներում ակտիվ եղեք, էդի շատ կարևոր է իմ ալիքի զարգացման համար։ Ու մի հատ կոմենտների եմ ուզում պատասխանեմ։ Առաջի կոմենտը, երբ որ ինձ ինչ-որ մի վիդեոյի տակ գրում են՝ դու տենց էլ խաղալ չսովորեցիր։ Ուզում եմ հասկանամ, ժողովուրդ, ով ա որոշում, ով ա լավ խաղացող կամ վատ։ Ուզում եմ հասկանամ, տենց ինչ-որ տենց մարդիկ կան, որ հավաքվում, նստում են ու ասում են, գիտես ինչ կա, էս ինչը լավ խաղացող ա կամ էս ինչը լավ վատ ա խաղում։ Որտեղ ա էդի որոշվում, էլի, որովհետև ամեն մի բակում, լուրջ եմ ասում, ամեն բակում կա տենց, որ ամեն տարբեր ձև են խաղում, սենց ասեմ։ Միտեղ կա ղոզը, օրինակ, որ մինչև վերջ հանում ես, 4 հատ ղոզ ունես, այսինքն քեզնից ա խաղը, դու ղոզը մաքրում ես։ Տեղ կա, որ խոսում են, օրինակ, մի րոպե, հա, տեղ կա, որ խոսում են 10, տեղ կա, որ խոսում են 11, այսինքն էդի չեք կարա ասեք, ով ա լավ խաղում, ով ա վատ խաղում, ժողովուրդ։ Էդի շատ կարևոր ա հասկանալ, էլի։ Ոստե մենք 18 բոյ ասինք, ես խոսում էի, ուղղակի տենց ավտոմատ խաղացի, ես մի քիչ լա որ Օրա, վառը այնտեղ խաչ պիտի խաղամ, որտեղ խաչ էր խոսում ընկերս։ Всё, լավ ա, ընկիր ա։ Ես վառի 10-ը գցեմ։ Դա, ես սրան գցեմ։ Վայ քորը։ Ոյը 16 ասեց, ես Հիմա ինչ, ժողովուրդ ջան, հələ մի հատ էլ մարդիկ, ովքեր գրում են ինձ, սխալ ես խաղում, վատ խաղում ես, ինչ կասեք այս խաղի մասին։ Որովհետև լինում ա սենց խաղեր, օրինակ դիմացինը սենց վատ ա խաղում, կամ վիդեո ես չեմ նկարել դեռ, բայց խաղում եմ, որտեղ սենց ասած սենց են խաղում, մի քիչ դե մարդ ենք, ընդհանրապես նման մենք էլ ենք սկսում վատ խաղալ։ Դա նորմալ ա, էլի, ժողովուրդ։ Բոլորի մասին չի խոսքը գնում, ժողովուրդ ջան։ Էս ես ուղղակի իմ խոսքը ես ասում եմ, որ ովքեր ինձ գրում են խաղալ չսովորեցիր, հասկանան, որ ամեն մարդ տարբեր ձև ա խաղում։ Հիմա 14 ա ասել, թերզ ունի, բլոտ ռե բլոտ, իմ ընկերս քուանշել ա։ Ինձ թվում ա քյափի տուզ կամ սրտի տուզ ընկերս ունի, որտեվ ուրիշ տարբերակ չկա ստեղ, որ ինքը քուանշել ա։ Ահա, всё։ Ահա։ Դե հիմա ասեք։ Հիմա ես պահի տակ կարող ա սենց խաղերից հետո, ժողովուրդ, որ ուղղակի չկարողանամ էլ խաղամ, բայց շարունակեմ խաղս, օրինակ մի ուրիշ խաղ մտնեմ, ու այս ազդեցության տակ ես արդեն մի քիչ ներվային կարող ա լինեմ, սխալ խաղամ, սենց ասեմ։ Էդի նորմալ ա, այսինքն ուզում եմ շատ դեպքերում ասեմ, որ պահի տակ վատ խաղալը նորմալ ա։ Ու կարա կոմենտներում, ժողովուրդ, կոմենտներում նշեք, թե որտեղ եմ ես սխալ խաղացել, որտեղ ինձ հետաքրքիր ա, ես որտեղ եմ սխալ խաղում, օրինակ, որ ինձ գրում են սխալ ես խաղում։ Ինձ շատ ա հետաքրքրում, ես որտեղ եմ սխալ խաղացել, որ այդ մարդը ինձի գրում ա տենց։ Այսինքն ես ուզում եմ իմանամ, ուղղակի որ ուղղակի գրում են խաղալ չգիտես, ոնց որ հարցական ա առաջանում, ինչ եմ արել, որ խաղալ չգիտեմ, էլի։ Ահա, տեսեք, ղար խաղաց։ Եթե ղար չխաղար, օրինակ, այ սենց խաչ խաղար, շատ ավելի լավ կլիներ։ Հա, տեսեք, օրինակ, 4 տուզ տվեց, իրան 10-երո բանով, ինքը կարացավ լավ խաղա։ Իսկ երբ որ քո մոտ վատ քարեր ա լինում ու դու չես կարողանում խաղաս, էդի ա վատ խաղալը։ Օրինակ, ստե ես կարող եմ cap-ը 9 ասեի, սենց ասեմ։ Ռիսկի դիմեի, բայց ռիսկը ինչի համար է ռիսկ, որովհետև մենակ արա փաստվեց։ Մենակ լավ խաղալով չի, էլի, որ ասում են, որ դու լավ քարերով խաղալը չի, որ ասում են լավ խաղացող ես։ Բոլորն է կարան լավ քարերով խաղան, ասենք։ Օրինակ, տեսեք, ես խոսում եի, բայց այդ ժամանակ ուշադիր չեղա ու սխալ քայլ արեցի։ Այդ էս բաներին պետք է ուշադիր լինեք, ժողովուրդ։ Որ կարող է պահի տակ ես մեկնաբանելով եմ զբաղված ու ուշադիր չեմ։ Էսի վերջի վիդեոն է, որ սենց խոսում եմ, էլի, այս ամեն ինչի մասին։ Սրանից հետո էլ ոչ մի վիդեոյի մեջ ես էլ չեմ խոսալու այս թեմայի շուրջ։ Կապուտ արին։ Οκէյ, հասունացել էր, որտեւ այնքան քոմենթ էի տենում, որ տենց գրում էին վատ ես խաղում, վատ ես խաղում, ասեցի ընդհանուր վիդեո պատասխանեմ ու վերնագիրներն հենց կդնեմ, որ այդ տվյալ մարդիկ նայեն, էլի։ Դուք էլ նորմալ կարաք նայեք, ժողովուրդ, ուղղակի պետք էր այս պահը, որ ես բարձրաձայնեի, էլի, այդ ամեն ինչը։ Մեջս հավաքվել էր, պիտի դուրս հանեի։ Հա, 13 cap։ Խաչը խոսալուց հետո 13 cap հաց։ Այդ չեմ խոսել։ Հա, թողեց իրա ղոզը, վայ արա։ Թերս։ Սրտից։ Ոչ, կապ չունեցող բան, էլի։ Ա, կարտա։ Կառոլը։ Всё? Всё, տեսակ, всё, արդեն էլ ոչ մի բան չունի խաղալու։ Արա, չախեց քյապի տզով։ Այ, ոչ չունի։ Դա տենց բան է, ժողովուրդ։ Տեսաք ինչ եղավ։ Այսօր այսքանը, ես վիդեոյի վերնագիրը նենց կդնեմ, որ ովքեր ինձ ասում են սխալ եմ խաղում, որ իրանք տեսնեն, էլի, որտեղ վիդեոներ կա, որ ես ուզում եմ սենց խոսամ, որ տվյալ մարդիկ էլ շատ դեպքերում նայեն այդ վիդեոն, էլի։ Այսօր էլի վիդեոներ տեղադրելու եմ ժողովուրդ բլոտի հետ կապված, այսօր սպասեք նոր վիդեոների, այս վիդեոն վերջացավ։ Ցտեսություն։